Ողջույն իմ շատ սիրելի բարեկամներ, արդեն հարազատ դարձած մարդիկ։ Ողջունում եմ ձեզ, մեզ մոտ նոր օր է սկսվել, հետևաբար սկսում ենք նոր վլոգ։ Այս գեղեցկուհին դեռ մեր տանն է ու երևի թե մի քանի օր դեռ կմնա։ Հիմա, քանի որ մոտիկ ենք, գնում ենք Մերկադոնա, չէ, հաց առնելու։ Շատ բան չունենք իրոք առնելու, Մերկադոնայում չեմ նկարի, որովհետև Մերկադոնան արդեն Մերկադոնա է, գիտեք, հազար անգամ գնացել եք։ Զարմանալի է, բայց մարդ չկա։ Երևի նեն ժամ ենք եկել, բոլորն աշխատանքի։ Ֆիքս է ժամը, միշտ է ժամին կամ ազատ է։ Մի խոսքով մենք դուրս եկանք, վերջապես դուրս եկանք Մերկադոնայից, 10 րոպե սպասում ենք, ուղղակի ուշ միացրեցի կամերան։ Երևի կամ կտրոնը չէր տվել, կամ չէր կարողանում, կամ այնպես էր կանգնել, որ մեքենայի համարները չէր կարդում ավտոմատը։ Ու ուր ենք գնում։ Կարծում եք տուն ենք գնում, սխալվում եք։ Մենք անսպասելի որոշեցինք գնանք ռուսական խանութ բազա այն օպտովի մեծածախ, որ ասում ենք, գնացել էինք մի անգամ ուկրաինական խանութը, այդ մեծածախ առևտրի կենտրոնն ենք գնում։ Մի խոսքով տուն չենք գնում, ժողովուրդ։ Ճիշտն ասած, երշիկ էինք ուզում առնեինք, հիշեցինք, որ դա է վերջացել, և թթվասեր ու կաթնաշոռ։ Որոշեցինք, որ չառնենք իսպանական խանութից, քանի որ ռուսականն ավելի լավն է, լեհականն էլ լավ է, շատ իմիջիայլոց, ավելի լավն է, ավելի որակով էր ու համեղ էր։ Մենք էլ որոշեցինք գնանք միանգամից այնտեղից գնենք մեր գնումները։ Երշիկ, կաթնաշոռ, թթվասեր, Պարադինսկի հաց կգնենք անպայման, ու էլ երևի ոչ մի բան, կամ կտեսնենք արդեն կողքից ինչ։ Մի խոսքով գնում ենք խանութ նորից, ոչ թե տուն։ Գնացինք, իհարկե դուք էլ մեզ հետ միասին։ Աստեղ է հացը Պարադինսկի։ Hola։ Թթվասեր։ Մենք էս էինք վերցրել, մեկ էլ այս։ Էս էինք վերցրել, լավն էր, երկուսն էլ լավն էր։ Չէ, էսի վերցրեցինք, հետո փոխեց այդ աղջիկը, այն վերևինն ենք վերցրել, իմ հիշելով։ Չէ՞։ Այդ ենք վերցրել։ Ահա, հայկական մենակ սա է, Յանը։ Լեհական է, ինչ անենք, վերցնենք, մի հատ փորձենք։ Երեք համով լինի։ Առաջվանը լինի։ Ժողովուրդ, մենք վերջացրեցինք մեր գնումները, տանը ցույց կտամ ինչ գնացինք։ Սիրելիներս, այսքանն էին ռուսական խանութի գնումները։ Եվ այսքանով ավարտեմ այսօրվա վլոգը։ Ինչպես միշտ ես ցանկանում եմ, մնացեք բարյավ ու խաղաղ, լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք հաջորդ վլոգում, սիրելիներս։ Պաչիկներ բոլորիդ։